Հերոսների վերականգնողական քաղաք հոգեկան առողջության կենտրոնում բացվեց հերոսների հացատունը։ Կարմիր ժապավենը կտրում են հերոսածին մայրերը։ Տերնաթան արքեպիսկոպոս Հովանիսյան նոծում է հացատունն ու օրհնության կարգ կատարում։ Սրբազան հայրը խորհրդանշական համարեց հացատան բացումը, որտեղ հայերը բնակվել են, նախ թոնիր են կառուցել, հետո եկեղեցի։ Հանապազորյա հաց, մտքի ու հոգու սնունդ, հայի համար այս է կարևոր, բացատրում է Տեր Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Թող Տիրոջ օրհնությունը մշտապես լինի այս տան վրա եւ հատկապես նրանց նաեւ, ովքեր որ իրենց բարի կամքով իրենց ներդրումներ են ունեցել այս ամենը, այս երկրայինը երկրի վրա ստեղծելու համար։ Հերոսների հացատուն ունենալու գաղափարը վաղուց է ծնվել, դեռ այն ժամանակ, երբ շենքային պայմաններ չեն եղել, ասում է Հայաստանի ազգային հերոս Վահագն Ասատրյանի անվան վերականգնողական քաղաք հոգեկան առողջության կենտրոնի հիմնադիր Սուրեն Արենցը։ Հացատունը բացի կառույցից որպես հա ֆիզիոլոգիական, նաև խնդիր կար ներառելու տեխնիկայով, աշխատանքով եւ այլն եւ այլն եւ այլն, եւ ուրախություն մեզ տարիներ, մեկ տարի անց հա հացատունը արդեն գոյություն ունի։ Հացատունը շատերի մոտ կասկածանքի առիթ էր տվել, որովհետև իր անունը հացատուն էր, հացատանը շատերը որպես բիզնես էին վերաբերվում, բայց մենք ապացուցեցինք, որ հացատունը դա ինքնավերականգնումների թերապիայի վայր է, հացատունը մի վայր է, որտեղ մամաները, գոնե մամաները կարողանում են գտնել իրենց խոհանոցում եւ խոհանոցի միջոցով ինքնավերականգնում են ունենում։ Հացատունը սոցիալական շատ կարևոր ծրագրեր է լուծում եւ հացատունը վերջի վերջո աշխատանք է ստեղծում։ Հերոսների հացատունը պատերազմի մասնակից տղաների, հերոսածին մայրերի համար լավագույն աշխատանքային եւ հոգեբանական թերապիայի վայր է։ Այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաց թխելու եւ տարատեսակ ուտեստներ պատրաստելու համար։ Հերոսածին մայրերը պատմում են տղաների կորստից հետո հայտնվել են անելանելի վիճակում, ապրել անգամ չեն ցանկացել։ Հերոսների վերականգնողական քաղաքում շփումը հոգեբանների բախտակից ծնողների հետ մի փոքր մեղմել է իրավիճակը։ Հերոսների հացատան այս անկյունում հուզմունքը, կարոտը, հիշողությունները արցունքի տեսքով միախառնվում են խմորի հետ ու հունցվում։ Համեմատաբար առաջի տարիների ահագին փոխվել է մեր ծնողների հոգեվիճակը, շփվելով կենտրոնի տնօրինության հետ, ծնողների հետ մեկտեղ, մեր հոգեվիճակը ահագին, չեմ կարող ասեմ լիովին, բայց ահագին փոփոխություններ լինում են, մենք շփվում ենք ծնողների հետ, մեր ժամանակն ենք անցկացնում, ամեն օր մեկս մեկի ցավով ապրում ենք, ուրախությունով ապրում ենք, տխրությունով ապրում ենք, կարծես քույրիկների նման, մի տան անդամի նման մեր ցավով կիսվում ենք միմյանց հետ։ Տիկին Արևիկը Գևորգ Հակոբյանի մայրն է, երկար տարիներ աշխատել է Ռուսաստանի Դաշնությունում, լավաշ է թխել։ Տղան երազել է փոքրիկ հացատուն կառուցելու մասին, որպիսի մայրը դրսում չաշխատի։ Ցանկությունն այդպես էլ կիսատ մնաց, չհասցրեց։ Մայրը հոգեպես հանգիստ է, հերոսների հացատունը որդու երազանքն իրականացնելու հնարավորություն է։ Լավաշ ենք պատրաստելու, առաջի անգամ չի, մենք թոնրի հետ արդեն աշխատում ենք, շատ բավականին ժամանակ արդեն թխում ենք, շատ հաճույքով գալիս ենք, մեզ շատ ջերմ ընդունում են այստեղ, թե հոգեբանները, թե բոլորը, մենք արդեն շատ հարազատ ենք այստեղ, մեզ շատ հարազատ տեղ այստեղ, մեզ ուժ են տալի իրանք, շատ ուժ են տալի դեպի ապրելու, դեպի ապագան, նամանավանդ, որ տեսնում ենք հերոսներին են օգնում, մեր մեջ էլ մեզ ցանկություն, որ մնացած մյուս հերոսներին գոնե կարողանանք ոտքի կանգնացնել, քանի որ նրանք են մեր ապագան։ Հացատան շնորհիվ միանգամից մի քանի հարց կլուծվի։ Գլխավոր նպատակը թերապևտիկ ուսուցողական ծրագրերի իրականացումն ու զբաղվածության խնդրի լուծումն է։ Հասմիկ Վարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։